Հուսիկ Վարդապետ Մովսիսյան Միաբան մայր աթորո սրբո էջմիածնի Հայաստանյայց առաքելական Սուրբ եկեղեցվո պատմություն Շրջան երկրորդ գլուխ 9-րդում ընդգրկված 447 թվականին թվագրված Շահապետյանի առաջի ժողովի կանոններից մի մաս Առաջին, եթե մեկը եպիսկոպոսներից պղծության կամ բռնկության կամ ուրիշ վատթարության մեջ գտնվի, 1200 դրամ տուգանք տա յուր աթորանիստ եկեղեցուն, իսկ տուգանքը կարոտյալներին բաժանվի։ Երկրորդ, եթե նույն հանցանքի մեջ երեց գտնվի և վկայությամբ հաստատվի, երեցության կարգից զրկվի, 300 դրամ տուգանք տա աղքատների բաժանելու և դպիրների կարգումը մնա, եթե նույն մոլորության մեջ հարատևի, զրկվի նաև դպրության կարգից մինչև հուղղության գա և ապաշխարի, և եպիսկոպոսը նրա զղջումը տեսնելով դպիրների կարգը մտցնի։ Սարկավագի համար ևս օրենքը այդ մնա, եթե կանամբի երեց նույն հանցանքի մեջ գտնվի և վկաներով ստուգվի, կարգալույզ լինի և եկեղեցուց հեռանա, 300 դրամ տուգանք տա կարոտյալների համար, նույն օրենքը եթե երեցի և թե սարկավագի համար լինի, հանցավոր երեցը կամ սարկավագը զինվորների և հարկատուների կարգը դասվի և եկեղեցու պաշտոնյաներին խառնվի, եթե երեցի կամ սարկավագի կինը նույն հանցանքների մեջ գտնվի, այրը կամ եկեղեցին ու պաշտոնը ընտրի կամ կնոջը, իսկ եթե թե պաշտոնը և թե կնոջը բաց թողնի, խիստ ապաշխարության ենթարկվի, եթե քահանայի դուստրը կամ ուստրը նույն հանցանքի մեջ գտնվի, եկեղեցու հասույթից զրկվի և պատժի և ապաշխարության ենթարկվի, եթե քահանան մեռնի, կինը իրավունք չունի նորից ամուսնանալ, նույնպես կինը մեռնի քահանան, քահանայի տանը պոռնիկ աղախին չլինի։ Երրորդ, եթե մեկը կին ունենա և պոռնկություն անե և ամուսնության կարգը սրբությամբ չպահի, այնպիսին եթե շինական է, առաջավոր մարդիկը կշտամբեն օգտակար խոսքով և ծեծով և եկեղեցուց հեռացնեն, մի տարի ապաշխարանքի և շատ ծեծելուց հետո 100 դրամ եկեղեցուն, 100 դրամ աղքատներին տուգանք ենթարկվի, եթե ազատ է չծեծել, այլ տուժել և ապաշխարել տալ 200 դրամ եկեղեցուն, 200 դրամ կարոտյալներին և 2 տարի ապաշխարանք, հետո իշարս հավատացելոց մտցնել եկեղեցի, այս օրենքին ենթարկվեն կույսերը ու երիտասարդները։ Եթե մեկը առանց պոռնկության և կամ մարմնական արատի թողնի իր կնոջը, գույքը, որդիքը, հողը և ջուրը հավասարապես բաժանեն, կեսը կնոջը և կեսը մարդուն, և եթե կամենան ուրիշի հետ ամուսնանալ, իրենց բաժինները ունենան և արքունի հարկը վճարեն և այրը, որ կնոջը թողեց, 7 տարի ապաշխարե, եթե ազատ է 300 դրամ եկեղեցուն տուգանք վճարի, եթե շինական 100 դրամ։ Հինգերորդ, եթե մեկը ամրության պատճառով իր կնոջը արձակի, կինը իրավունք ունի յուր հոր տանից բերածները հետը առնել և գնալ, եթե բացի ամրությունից էլ ուրիշ արատ չկա, կնոջն էլ տուգանք վճարի, եթե ազատ է 1200 դրամ, եթե շինական 1000 դրամ, իսկ եթե այրը առաջուց մտքումը դրել էր կնոջը թողնել և ուրիշը առնել կամ առաջուց նրա հետ պոռնկած էր, այրը 100 դրամ եկեղեցուն տա, 3 տարի ապաշխարի, ունկնդիրների հետ մի տարի ևս ընդ հսկողությամբ մնա և ապա եկեղեցի մտնի։ Վեցերորդ, անզգամ կանանցը, որոնք մարդուց հեռանում են, բռնեն և մարդուն հանձնեն, իսկ եթե այրը շնաբարո կամ պոռնիկ է, ծեծով և հանդիմանությամբ կշտամբեն և հուղղություն բերեն, եթե ազատ է տուգանք առնեն,
եթե հուղության գա, կինը մարդուն լինի։ Բռնությամբ և անիրավությամբ առևանգած կինը յուր հորն ու մորը հանձնել և տուգանք առնել առևանգողից, եթե ազատ է, թե շինական 100 դրամ, իսկ եթե սուտ փեսան պոռնկած լինի աղջկա հետ, առանց պսակի, եկեղեցի համար տուգանք առնել և 3 տարի ապաշխարության ենթարկել, և եթե քահանա ոք առանց աղջկա հոր և մոր գիտության պսակե, զրկվի քահանայությունից և 100 դրամ տուգանք տա աղքատներին, իսկ պսակը անվավեր լինի։ Եթե առևանգության խռովություններից և տուգանքներից հետո տղա և աղջիկ հավանեն միմյանց հետ ամուսնանալու, եթե կույզ մնացած են, կույսի պսակ օրհնել, իսկ եթե ոչ, այրվո ամուսնության կարգ կատարել, թե ազատի և թե շինականի համար այս լինի օրենք։ 8. Եթե մեկը կախարդության, ուրացության կամ այլ չար գործի մեջ գտնվի և չզղջա ու չապաշխարի, քարկոծվի, եթե խոստովանվի մինչև յուր մահը, ապաշխարի 12 տարի ունկնդիրների հետ և եկեղեցի մտնելով ոչ միայն 40-ական պահոց մեջ, այլ ամեն ժամանակ ապաշխարողների կարգում լինի, յուր անձի փրկության համար կարոտյալներին առատ ողորմություն տալուց հետո մահվան ժամանակ հաղորդվի։ 9. Եթե մեկը հարցուկներին և դյութիչներին դիմի, եթե ազատ է 200 դրամ, եթե շինական է 15 ձեռք գանյուկ 100 դրամ տուգանքի ենթարկել, աղքատներին բաժանելու և 3 տարի ապաշխարելուց հետո հաղորդել, իսկ եթե եպիսկոպոս և երեց դիմի հարցուկի և 2 կամ 3 վկաներով ստուգվի, եպիսկոպոսն եպիսկոպոսությունից, իսկ երեցը երեցությունից ընկնի, եպիսկոպոսը 1000 դրամ, իսկ երեցը 500 դրամ տուգանք տա, եթե եկեղեցու պաշտոնյաներից կամ աբեղայական դասից մեկը կամ երեցի որդին դիմաց լինի հարցուկին, եկեղեցու պաշտոնյաների կարգից մերժվի և աշխարհականի ապաշխարություն ենթարկվի, թե կին և թե այր մարդու համար այդ կանոնը լինի։ 10. Նրանց, որոնք դյութություն են անում, 12 ձեռք ծեծ տան, մազերը խանձեն, երեսը մուր քսեն, պարանոցը ոսկրներ ձգեն, ուրկանոց տանեն և 2 տարի գոդիների համար աղա, եթե ազատ է, գոդենոց չգնա, այլ 300 դրամ տա գոդիներին և ինքն յուր ծխական եկեղեցում 2 տարի ապաշխարելուց հետո այլևս չմեղանչելու պայմանավ հաղորդվի։ 11. Նրանք, որոնք մեռյալների վրա կոծ են անում և անհուսությամբ լաց են լինում, ազատ լինեն թե շինական, նզովված լինեն, մի տարի եկեղեցի չմտնեն, ազատը 100, իսկ շինականը 50 դրամ տա եկեղեցուն։ 12. Եթե մեկը յուր հոր կնոջը, խորտմորը, կին առնի, մերժվի եկեղեցուց և մինչև ապաշխարելը նզովված լինի, 7 տարի ունկնդիրների հետ 3 տարի ընդ հսկողությամբ ապաշխարե, 50 դրամ եկեղեցուն, 50 դրամ էլ աղքատներին տա և հուղություն եկած տեսնելուց հետո հաղորդել, նույնպես եթե հայրը, որդուն և եղբայրը, եղբոր, կինը առնի, նույն պատուհասին և նզովքին ենթարկվի, նույնպես արգելված լինի ջերմ հարազատի և ազգականի կինը առնել, եթե այդ տեսակ ապօրինության մեջ կինը ևս գտնվի, նույն պատուհասը, տուգանքը և նզովքը կրի, կնոջը ապաշխարեցնել ուրկանոցում 10 տարի գոդիների համար աղալ տալով, իսկ եթե ազատ է 300 դրամ տուգանք առնելով։ 13. Ոչ ոք չհամարձակվի յուր աղջկանը, քրոջը կամ յուր ազգականներից մեկին մինչև 4-րդ ծնունդը կին առնել։ Եթե մեկը այս օրենքին կամ կանոնին ընդդիմանա և հրեության ու հեթանոսության մեջ ընկնի, նրանց հետ լինի յուր բաժինը և եկեղեցուց մերժված մնա։ Եթե մեկը նրանց պսակը օրհնի կամ նրանց հարսանիքը գնա,
նրանց գործին մասնակից լինի, եկեղեցու պաշտոնյաների կարգից մերժվի։ Եթե եկեղեցուց և օրենքից խոտորվածը դառնա յուր զեղծ ամուսնությունից, մեծամեծ տուրքերով մինչև յուր հարստության և ունեցած-չունեցածի կեսը տա աղքատներին և ցավագարներին և մինչև յուր կենաց վերջը ապաշխարելով մահվան ժամանակ հաղորդի արժանա և եկեղեցու գլխավորները, որոնք եթե նույն գործի մասնակից են եղել և պսակը օրհնել են, եպիսկոպոսը 500 դրամ, իսկ երեցը 200 դրամ տուգանք տան և ապա իրավունք ունենան իրենց պաշտոնը շարունակելու։ 14. Եպիսկոպոսը կամ երեցը կամ սարկավագը և կամ եկեղեցու պաշտոնյաներից ով և իթե տան տիկին անվամբ կին չպահե, եթե մեկը պահե և վկաներով հաստատվի յուր աստիճանից զրկվի։ 15. Ամենայն ոք եկեղեցական պաշտոնյաներից սուրբ և անարատ պահի իրեն, ընկերների հետ անխարդախ լինի և օգնի նրան, առանց աշխարհի գլխավոր եպիսկոպոսի եպիսկոպոս չձեռնադրվի, առանց գավառի եպիսկոպոսի վանաչ, երեց կամ անապատական չձեռնադրվի, միայն սրբության և օրինաց նախանձավորներին ընդունել ի սպասավորություն եկեղեցվո, թեև շատ ստորին և արհամարհ վիճակից լինի։ 17. Սրբոց նշխարները, որտեղից որ բերվում են, տեղվույն եպիսկոպոսի վկայականը ունենան և ուր որ հաստատելու են, առանց եպիսկոպոսի տեղվույն չհամարձակվեն սեղան կանգնել։ 18. Եթե մի վարդապետ աշակերտին կամ ժողովրդին կամ քահանային բանադրել կամ նզովվել է, ուրիշ տեղի վարդապետ կամ եպիսկոպոս չհամարձակվի նզովածին օրհնել և բանադրածին արձակել։ 19. Մծղնեության մեջ գտնված երեցի կամ սարկավագի կամ աբեղայի ճակատին աղվեսադրոժմ դնել և մենակյացների մոտ տեղում ապաշխարել տալ։ Եթե դարձյալ նույն մոլորության մեջ գտնվի, երկու ջղերը կտրել և գոդենոցը ձգել։ 20. Եթե մի աշխարհականի ձանձրագործությունը գիտենա երեցը և եպիսկոպոսին հայտնելուց հետո նա կաշառ առնի ու ծածկի կամ ակնառությամբ վարվի, այնպիսին նզոված լինի և եկեղեցուց մերժվի։ Նույնպես լինի, եթե իշխաններից մեկը իմացավ և թաքցրեց կաշառքի կամ ակնառության համար, եթե իշխաններից կամ նրա ընտանիքից մեկը մծղնեության մեջ գտնվի, նզովյալ լինի, մարդամեջ չհամարձակի մտնել։ Ժողովականները այս կանոնները հաստատելուց հետո զորքերի ու զորագլուխների առաջ կարդացին։ Զորքերն ու զորագլուխները, իշխաններն ու նախարարները, ազատներն ու շինականները ասում էին միաբերան. «Այո, այո, կարգ և օրեն այդ կայցեն, ինչ որ վասն մերո օգտի է և փրկություն ոգվոց մերոց, իշխանություն եկեղեցվո Աստծո և մեզ առաջնորդ և առիթ իքյանս հավիտենից, ամեն»։ Վերջ, 2-րդ շրջանի 9-րդ գլխի։